ասենք Փարտիրո ճեղբաներ քրեջան Օրդնալա մեր Սուրբ Աստված Հիսուս Սյաննը փառավորվի որ Աստված եւս մեկ անգամ այսօր մեզ ողորմություն արել եղբայրներ քրեջան կարողացել ենք Տիրոջ տուն գանք փառք ասու ես ուզում եմ իրապես եղբայրներ քրեջան ես խոսքերը հենց այնպես խոսքեր չլինեն շատ են լսում քարծես նույն խոսքերը կրկնվում ա արդեն մեզ համար սովորական բան է դարձել Ես ասում եմ եղբայրներ քուրեր որ սովորական բան չլինի։ Կավողանանք մենք ամեն մեկս մեն մեն գնահատենք՝ ուր ենք եկել, ինչի համար ենք եկել այս ելներ, ում հետ ենք եկել հանդիպելու, ինչի համար ենք եկել այստեղ սիրելներ։ Դավիթը հիշեցնում էր, ասում է՝ ես ուրախանում եմ, երբոր ինձ ասում են՝ Տirosh tuna գնանք, Փարք Տiroչը։ Այսօր ես գիտեմ սիրելներ շատեր, այո, Փարք ասու գիտակցելով են եկե։ Շատերը միգուցե ուղղակի իրենց համար սովորությունա դարձել արդեն։ Իրականի՞ օր է պետք է գնանք Պաշտամունքի, աղոթենք, երկենք, նորից հանդիպենք ինչ-որ մարդկանց, թողենք գանկտուն։ Ես ուզում եմ սիրելներ գնահատեն այս օրերը, գնահատեն այս ժամանակները։ Տիրոջ մեծ ողորմությունն ու սերը կարողանանք գնահատելով հասկանանք սիրելիներ, երբոր մարդը չի հասկանում կյանքի կարևորությունը, սիրելիներ, Գանկի մաստը չի հասկանում, չի արժեկավորում եղբայրներ Խուրեջյան, ամեն բան մատների առանց ովանայում։ Իսկ երբ որ մարդը գիտակցում է, ամեն բան աղբուկեղտը համարում Քրիստոսին ունենալու համար։ Ես ուզում եմ սիրելներ աստու խոսքից ծիրոջ ողորմությունով ընդերցել գործ քարակելոց սիրելիներ 19-րդ գլխից պետք է կարթամ 17 համարից Եվ այս հայտնի եղավ բոլոր հрьяաներին եւ հույներին որ Եփեսոսումը բնակված էին եւ ահ ընկավ նրանց ամենի վրա եւ Տեր Հիսուսի անունը մեծանում էր եւ հավատացալներից շատերը գալիս էին խոստովանում էին եւ իրանք գործերը պատմում էին եւ կախարդության հետեւողներից շատերը ղրկերը ^{*} բերում էին եւ ամենի առաջին այրում էին Եվ նրանց գինը համրեցին եւ գտան 50000 արծաթի։ այսպես Եվ այսպես Տիրոչ խոսքը açում էր եւ զորանում։ Փառք Հիսուս Քրիստոսին սիրելներ։ Մենք տեսնում ենք սիրելիներ, երբ որ մարդիկ հասկացան, գիտակցեցին սիրելիներ, «Ահա ընկավ, երկյուղ ընկավ իրանց վրա»։ Չի ասում ան հավատներն էին գալիս, հավատացյալներն էին գալիս։ Խոստովանվում էին սիրելին, իրանց կախարդությունները թողում էին կախարդություն ես չեմ ասում սիրելիներ են գիրու թուղտանել ամենակ հաստատ համոզված եմ հավատացյալ այդ բանը չերան ուղակի միտքն եմ ուզում հասկանանք ցերներ այն արարքները որ Աստծուն հաճելի չեր ամեն բան թողում էին խոստովանում էին շղճում էին աշխարհի մարդը չեր գալիս քրիստոնյաներն էին գալիս սիրելիներ եւ ամեն բան թողում էին եւ ահ անկելեր իրան սրտերի մեջ երկյուղ անկելեր իրան սրտերի մեջ Եվ այդ ժամանակ ծիրոճ խոսքը açում էր, զորանում էր փառավորվի Հիսուս Քրիստոսյանը։ Եղբայրներ քույրեր ջան, ես ուզում եմ որ իրապես այսօր մենք ամեն մեկս դիտակցենք, որ ամեն մեկս կարևորությունը տանք, որ գալիս ենք ծիրոշտուն, ում համար են գալիս, ինչի համար են գալիս իններ։ Եթե մարդը չի դիտակցում Աստոսսերը, Աստո խոսքի մեծությունը, հենց այնպես ոնց դա, հենց էլ պետք է գնա, կանկետ հաղորդիլինի, սիրելներ։ Ես ուսումնեմ, որ այսօր մենք ամեն մեկս հաղորդելանք Կյանքի հետ, երբ որ Կյանքի հետ հաղորդ ենք լինում, Հիսուս Քրիստոսի հետ հաղորդ ենք լինում։ Գիտակցում ենք եւ ամեն բան թողնում ենք, սիրելիներ։ Եվ տեսեք, սիրելիներ, ես հայտնի տեղեր պետք է հիշեսնեմ, ուղղակի շատ ողերով չեմ կարթա։ Ֆիլիպեցիների 2-րդ գլխում ա գրված այս ամաները ինչ որ հիշեսնում եմ, անգիր գիտեք շատ-շատերը, սիրելիներ, Հայր պաներ որ Պողոսը ինքը հիշեցնումա որ ես ամեն բան աղբուկեղտ եմ համարել ամեն բան թողել եմ Փարքասու ինչու համար էր թողել իեհպարներ քուրեջան ինչ է կարծում ինքը գաղափար չուներ հասկացողություն չուներ գամաղելնի ոդքերի տակ մեծածած անznավորություն էր Փարիսեցիների Փարիսեցի դպիր ամեն բան գիտակցুনা ուներ բայց հասկանալով ամեն բան աղբուկեղտ համարեց Քրիստոսին շայելու համար նրա մեջ գտնվելու համար, կյանքի այդ հաղորդ լինելու համար, ամեն բան ախպու կեղտհամարի ձեղբաներ քուրե ջան, թող այսօր Սուրբ ողքին օգնի մեզ մենք էլ հասկանանք, որ պետք է այսօր առաջնայինը գնահատենք, որնա կարևոր է այսօր իմ եւ քեզ համար։ Ինչին որ արժեկավորում ենք սիրելիներ, ինչին որ արժեք ենք տալիս, նրա մեջ էլ մնում ենք։ Բայց եթե որ ጢրոջ խոստնենք արժեկավորում, ጢրոջը սիրելիներ, ամեն բան թողում ենք երկրորդական։ Ոչ թե աստվածաշնաս պաշտություն ենք ցողում երկրորդական, այլ, այլ, այլ ամեն եր, բան ախպու կեղտ են համարում։ Տեսեք ինքը փարիսեցիներ, Բենամինի ցեղից էր, տարբեր բանը այնտեղ թվարկում է։ Ես շատ չեմ առանում, թողեց ամեն բանը Քրիստոսին ունենալու համար, նրա մեջ գտնվելու համար իեհպարներ Խուրե ջան։ Հիշում եք Հիսուս Քրիստոսը նորից մի մի բամ պատմեց իններ, երբ որ մեկը ընտրի քեր սարկել, քանչ է ծราวիրվածներին բայց մարդիկ մերժեցին մեկը 예zer առել մեկը կիներ առել մեկը արտեր առել ամենը կմերժեցին կարևորությունը դրեցին իրենիներ արտը 예զը ամուսնությունը չեմ ասեմ պետք չի ես ուզում եմ միտք հասկանան ղեփաներ քուրե ջան այսօր է ես սառորիայի մեջ երբ որ մենք ապրում ենք ամեն բան պետք է բայց պետք է մարդը գիտակցի առաջնայինը կարողանա զանազանել երկրորդականից Եառ քեսօր բոլորն էլ ամուսնանում են, աշխատում են, հոգ են տանում ընտանիքների համար, բայց կան բաներ, որ պետք է առաջնայինը դնենք՝ ծիրոջ գործը, ծիրոջ խոսքը սիրելներ, որ այդ պիսով ծիրոջ խոսքը գալով աջի զարգանա մեծանա սիրելիներ, Հիսուսի անունը փառավորվի։ Բայց եթե որ դու այսօր առաջնային ուրիշ բան ես դնում, սիրելներ, դու ասունն ես թողնում Հոսկով ասել է, չի սիրելիներ։ Մենք շատчаղ անգիր ասում ենք, ասո, խոսք անգիր արած, բայց կյանքում չկա, որովհետև այդ կյանքը այդ հաղոր չենք, եւ այդ կյանքը Հիսուս Քրիստոսն է։ կյանք կյանք Եվ տեսեք նորից օրինակներ եմ ուզում բերեմ, մի քանի օրինակ բերեմ բառացի ասեմ։ Հիշենք սիրելիներ Հովսեփի կյանքը։ Հովսեփը թեպետ գերության մեջ էր, սիրելիներ, բայց ինքը չաճեց այդ ճակերտavor հաճույքները մերժեց։ Պետապրեսիկինը երբ որ իր վրա աճ կեր գցել, ամեն բան աղբ ու կեղտ համարեց։ Հա, մեսոր, տեսեք մեր մոտ մի փոքր նեղությունա, գալի ասենք, հա դե բան չանենք։ Բայց բանը չվեր ունենք, այս բանը չանենք, այս բանը չվերցնեմ, ո՞ւր է խոզ ո՞նց պահեմ, չէ՞։ Բա գերության մեջ են, ո՞նց պիտի լինի։ Դես թուղթը վեր ունեմ, վեր ունեմ, վեր ունեմ։ Եվ այդպես իրեններ հակարակորթը խափումա։ Մենք պետք է անքան զգոն լինենք Տեր Հիսուս Յանունով, Տիրոջ այդ հաղորդակցությունը կապը լինի հաս օխոսքի այդնությունը դա մեր կյանքի մեջ որ կարողանանք մերժենք Մովսեսը նույնպես իրեններ մենք տեսնում ենք որ թողեց, չաճեց իրեններ 파라ոնի տանը մնալը նավելի գերադասեց ինչ անի Տիրոջ ժողովրդի չարչարվելը որովհետև ի՞նչ է կարծում մարդիկ գաղափար չունեն այս հասկացողություն չունեն իրեններ շատ լավել ունեին մեզանից էլ լավ ունեին բայց իրանք գնահատեցին սիրելիներ առաջնայինը կյանքի նպատակը որն է <th>ողեցին ամեն բան աղբուկեղ համարելով եկան Հիսուս Քրիստոսի խոսքի հետևից եկան աստծո խոսքի հետևից սիրելիներ այսօր ես ասում եմ սիրելիներ որ մենք էլ գիտակցենք որ մենք էլ կարողանանք հասկանանք գնահատենք ամեն բան վնաս համարենք ամեն բան ողնենք Տեր Հիսուսն ասում է Եթե մեկը ամդուկ ամեն բան չթողեք եւ իմ հետեւից չգա, դուք ինքդ մասն ու բաժին չունեք։ Ինչ է կարծում, Աստված ճույցը մենք դու որ տուն ունենանք, տեղ ունենանք, ծնողներին հարգենք, պատվենք, կամուսիններին կանանց սիրենք, հա՞։ Ուզումա՞, չէ՞։ Բա ոնց ասում ամեն բան թող ու իմ հետեւից ալի, փարք տիրոջը։ Աստված ուզում է, սիրելիներ, Համատեղ պետք է լինի։ Տեր Հիսուսն ասում է՝ «Մեր կայսրինը տվեք կայսրին, աստծունը տվեք աստծուն»։ Ամեն բան իր տեղը ունի։ Մենք հաճախ գնահատում ենք սիրելիներ արորյան, աշկի երևացած ենք տեսնում, շոշափելին ենք տեսնում սիրելիները, զգացմունքներով ենք շարժվում։ Դրա համար էլ մենք չենք կարողանում կյանքի այդ հաղորդ լինենք։ Բայց երբ որ տiroջ հետ մենք սիրելիներ հաղորդենք, կառուանանք տiroջ երեսը փնտրենք սիրելիներ, այո այս ժամանակ մենք ամեն բան աղբուկեղտ կհամարենք որ Քրիստոսին ունենանք մեր կյանքի մեջ գնահատականը սիրելիներ արժեքը պետք է թողենք ինչ որ այսօր քեզ համար արժեքավոր է եւ երբ որ հামারեցին այդ գինը tesek հավատացալները երբ որ ելեցին ինչ որ կար թափեցին խոստովանեցին առաքյալների ոդքի արժե 50000 արծաթի արժեք ուներ Ես չգիտեմ 50 գրամ չէ, 50000։ Արծաթը գլոր սենց գնդերա մեր կոպեկներիպես, չէ՞ն, թվերին եղելա։ Հիմա տեսեք, լա պատկերացեք, ինչ արժողություն <a>ունեցել, բայց մարդիկ ամեն բան ախպուկեղտ են համարել։ Ամեն բան գցել են Քրիստոսի ոդքերի արջև։ Այսօր ես եւ դու իմ ժամանակը, քո ժամանակը չես ուզում ներդնես Տեր Հիսուս Քրիստոսի անվան բարքի համար։ Մենք պետք է գնատենք արժեքը իրեններ տեսնենք։ Եվ մի ուրիշ օրինակ եմ ուզում բերեմ, շատ չեմ երկարացնի, մի ժամ շատ չէ։ Հիշում եք Տեր Հիսուսը երբոր խոսում էր իր ցիներ գանձի մասին էր խոսում արտի պահված գանձը։ Երբ որ մի մարդ գտավ այդ արտը, շատ մեծ այնտեղ գանձ կա։ Իրա ամբողջ ունեցվածքը ինչ արեց ծախեց ինչ ուներ չուներ թողեց որը որովհետև արժեկավորեց այդ ᱜանձը ավելի լավ էր ինքը ոչինչ չունենար այդ մի ᱜանձ ունենար այդ արտը ունենար որովհետև դիտեր ամեն բան այդ ᱜանձը եթե ունենա այն ամեն կործրածները հետ կբերի իեհ պարներ քուրեր ջան փարք ጢրոճը սա ես խորհրդով եմ ասում ասեմ որ մենք հաշկանանք եթե այսօր մենք մեր կյանքի նպատակը դնում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին Ամեն բան աղբ ու կեղտ են համարում։ Մեր աշտոնը, մեր դիրքը, մեր փարքը, Բենամինի ցեղից լինելը, չգիտեմ ինչ, քաղաքական, եսիինչ, ինչ ազգության ցեղից ես, ով ես, ինչ ես, մեկա հող ես, ոչինչ ես։ Եթե արժեկել ունես, ապտվական գանձնա որ քեզ արժեկավորում է։ Մեր հողի անոտների մեջ ապտվական գանձ մենք մենք ունենք։ Փարք ጢրոջ դա Հիսուս Քրիստոսնա գալի զմեր մեջ եւ մեզ արժեկավորում է։ Դրա համար բերեք գնահատենք սիրելիներ ծիրոց խոսքը գնահատենք առաջ այնը դնենք Աստծո խոսքը Քրիստոսը որ մեր Սուրբ Հոգու գravakanն ենք Թող գամեր մեջ տեղ տանք որ ինքը գործի իմ եւ քո կյանքի մեջ այդ արտը երբոր ունենանք այդ գանձը երբոր ունենանք սիրելիներ Տեր Հիսուսը երբոր գա մեր կյանքի մեջ այն մնացած կործրածները ինչ որ կործրելես ինչ որ աղբես համարել Ես չգիտեմ ժամանակը տա ֆիզիկականը տա նյութականը տա օրհնալ Հիսուսը ինքը պիտի հատուցանի լեբլեցուն պետք հատա ֆարք տիրոջը թող դերը զորացնի իրեններ բերեք բարձանանք վոդկի խոնարվենք տիրոջ առաջ իրեններ այն երեք ձուկ են, են երկու հաց իրեններ որ կար գարե հացը բերեք գցենք տիրոջ վոդկերի արջև ամեն բան խոստովանենք տիրոջ առաջ, առաջ դատարկվենք Եթեինչ բաներэл որ արել ենք սխալվել ենք սիրելիներ, այնպես չենք անում որ պետք է անենք, շղճանք խոստովանանք Տիրոջ առաջ, աղոթք անենք, Տերը ողորմություն անի սիրելիներ։ Ալելույա քեզ Տեր ջան։ Օ՜ Ալելույա, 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 Ալելույա։ Փառք է Տեր Ալելույա։ Շնորհ